Ասեմ հետևյալը, որ մենք գտնվում ենք մի շրջանում, որտեղ լայն հասարակական քաղաքական կոնսենսուս է անհրաժեշտ։ Եվ մեր մեծագույն տնային աշխատանքը, որպես և քաղաքական ուժեր, ոմանք, մենք որպես քաղաքասարակության ուժեր, ուղղակի պիտի այդ զրույցը նույնպես ունենանք, ոչ միայն իշխանության հասարակության հետ, որովհետև այդ նավը մի տեղ է գնալու և այդ նավի վրա Հայաստանի Հանրապետությունն է, իր ողջ հասարակությունով, ուստ որում պիտի հասկանանք, որ վաղուց արդեն սկսված է հակակարողջությունը այդ ուղու վերաբերյալ, այդ ուղու կողմերի վերաբերյալ, դրանք ինչպես ասվեց և հիբրիդային հարձակումներով, և վարկաբեկմամբ, և ապակողմնորոշմամբ, և անվստահություն սերմանելով։ Ամենավառ օրինակը ես այստեղ ստացած իմ ընկերներից Արմեն Գրիգորյանի և Արմինե Մարգարյանի հետ տեսանք մի քանի մարզերում։ Գիտեք, Ռուսաստանի ԱԳՆ խոսնակը արդեն լավ գիտի ինքը ինչ է խոսում և ինչ ուր է հասնում։ Փորձել են արդեն այդ ցեցը գցել ինչ-որ տեղեր, բարեբախտաբար մեր հասարակությունը իմաստուն է, իմաստնացել է և շատ լավ հասկանում է, և բարեբախտաբար նա, ով այդ խոսքը ասում է, այնքան վարկաբեկված է, որ դրա նկատմամբ վստահություն չկա, բայց մի բան ակնհայտ է. Եվրոմիության ներկայության Հայաստանում, Եվրոմիության ներկայության նկատմամբ այդ քարոշչական պատերազմը վաղուց մեկնարկած է, և մենք պիտի շատ հստակ կարողանանք մեր հասարակության միասին այդ դիմակայնությամբ դուրս գալ, որովհետև գիտեք, նույնիսկ սկսած այն խոսքերից, որ Եվրոմիությունը այդպես սրտի խորքը սկիզով Մարիա Զախարովայի կողմից ասած այդ խոսքերից, որ Եվրոմիությունը Հայաստանի տարածքում զբաղվում է իր դաշնակից Ադրբեջանի նկատմամբ լրտեսությամբ, հա, կան մարդիկ, որոնք ինչ-որ չափով, որոնց խելքին ինչ-որ չափով սկսել է կպնել, դա ոչ թե Ադրբեջանի լրտեսելու մասով, այլ լրտեսելու մասով, առնվազն, և դա շարկվում է, կամ այն, որ ըստ էության Հայաստանի շուրջ, կոնկրետ տվյալ պարագայում Տավուշի շուրջ պատերազմի ռիսկերը արդյունք են Հայաստանի և իր արևմտյան գործընկերների, այսպես ասած խորհրդատվությունների, թերևս հավատացեք, միամիտ մարդկանց մոտ կարող են ստեղծել այդ համոզմունքը, որ դե չի կարելի Հայաստանը երկրորդ Ուկրաինա դարձնել, դե չի կարելի Հայաստանում այդպես ասած աշխարհական բախում բերել, շահերի բախում բերել, մարդկանց վախերի վրա են աշխատում։ Իհարկե մեծամասնությունը, բարեբախտաբար, ճշող մեծամասնությունը չի վախենում, իհարկե ճշող մեծամասնությունը չի հավատում, բայց եկեք հասկանանք, որ այս ճանապարհին մեր ընտրությունից սկսած, մեր գործընկերներից ավարտած, այստեղ նստածներից սկսած, հա, հիշում եք չէ, այստեղ նստածներից ոմանց նույնիսկ նկարները ցուցադրեցին ռուսական հեռուստաընկերության եթերում, այդ թվում իմ նկարը հայտնի տխրահարճակ հաղորդման ժամանակ, բայց այդ պրոցեսը սկսված է, և հիմա ապրիլի 5-ից մենք որքան մի կողմից ոմանք սպասումներ ունեն, ապրիլի 5-ից հետո սպասեք նաև լրջագույն, այսպես ասած հեղեղի, որովհետև Ադրբեջանն արդեն հայտարարել է մանր չինովնիկի, բայց հասկանում եք, որ դրանք այդպես ազատ չեն էլի, որ հայտարարություն անեն Վրաստանի Եվրոանդամակության, այսպես ասած, վտանգավորության մասին, մեր ընտրության վտանգավորության մասին են խոսում, հետևաբար այդ կոնսենսուսը պիտի ձևավորենք ընկերներ, մեր հասարակության հետ գիշեր ցերեկ աշխատանքը պիտի շարունակվի, ոչ միայն բարեփոխումների և համախմբվածությունը պարտադիր է։ Եկեք նաև խուսափենք ամենափոքր և ամենաճնչին պատճառներով ջերմաժանների, ուրեմն, և մասնատումների խնդիրներից։ Այո, մենք ներսում հիբրիդային պատերազմի գործիքների հետ կամ նրանց լիկվիդացնելու, կամ նրանց չեզոքացնելու, կամ նրանց մարգինալացնելու խնդիր ունենք, բայց այդ ամեն ինչը անենք այնքան ճիշտ, որ դրանից դուրս չմնան այն միամիտ մարդիկ, որոնց վախերի վրա աշխատում են, որովհետև հիմա գալու են ժամանակներ, երբ ասելու են, այո, պետք է եվրոինտեգրացիա, բայց ոչ այժմ,
Պետք է եվրոպական ինտեգրացիա, բայց ոչ այս ձևով, այդ խունջիկներ, այդ մուղանները լինելու են դիմադրության ճակատում, հիշեք, դա միայն պարզ դեմ եմ կամ վտանգավոր է դիրքորոշումներով չի լինելու, հետևաբար առաջինը ուզում եմ բարի երդ մաղթեմ մեր պետականության նավին այդ ընթացքում և նաև մեծ աշխատանք, համատեղ աշխատանք բոլորիս մեր հասարակության հետ միասին, մեր Չարքաշ ժողովրդի, մեր պետականություն իր ուսերին ամբողջ ծանրությամբ կրող մեր հասարակության և մեր ժողովրդի հետ միասին շնորհակալություն և միջազգային հիվանդանոցյան հարցերի հայկական ինստիտուտը միանշանակ միանալու է ընթերցվելիք հայտարարության տեքստին շնորհակալություն։